and thin and young and lovely. The girl from Ipanema goes walking, and when she passes, each one she passes goes, ah. When she walks, she's like a samba that swings so cool and sways so gently, that when she passes, each one she passes goes, ah. Ողջույն, եթերում կրկին կանգար 2-ի համար հաղորդաշարն է իր բարձր տրամադրությամբ եւ լավատեսությամբ։ Իսկ այսօրվա մեր հաղորդման հյուրն է, ես ուզում եմ անպայման կարդալ նրա այցեքարտից. Երգահան, բանաստեղծ, ժուրնալիստ, հեռուստատեսային բեմադրիչ, ռեժիսոր, շինարար ինժիներ եւ վերջապես մաեստրո Սասուն Պասկևիչյանը։ Բարո ձեզ, մաեստրո։ Այս այցեքարտը երեք որ ինձ տվեցիք մեր հանդիպման ժամանակ, ինձ շատ է գրավել, որովհետեւ այսքան մասնագիտություն մի մարդու մեջ, ես ո՞նց եք ժամանակ գտնում բոլորով զբաղվել։ Դա հլա 20%-ը։ Հա, մնացած 90%-ը։ Կյանքը, կյանքը տարել նման ուղություններով, երբ որ ստիպված ես լինում ամեն ինչ անել, բայց ստիպված չէ, պետք է անես, որ դու չգիտես երբ կգա։ Մենք հիմա այսպես հաթաթ խոսելու ենք այս ամենի մասին։ Մենք առաջինից բացի մնացածը ձեռք բերովի է։ Ահա, այսինքն ժամանակի ընթացքում, այո, ամեն ինչ կարելի է։ Սա աստծո տված շնորհ է։ Մինչև վերջը ինձ թվում է անբացատրելի է, բայց որովհետև ասում ենք ի վերոս է տրված, այո, բնականաբար իվերստան աստուած։ Ես ուզում եմ մեր հերոստատիտողներին տեղեկացնել մեր առաջին երեկվա հանդիպման մասին, որտեղ ինձ վրա շատ մեծ տպավորություն թողեց։ Ես ինքս Նարինե Չիլինգարյան եմ, եթե իմ հաղորդումը դիտում եք, գիտեք։ Մաեստրո հետ հանդիպելիս ինքը ինձ առաջին հարցը որ տվեց, ասաց՝ գիտես Նարինե երկով է գրել։ Հասկացա, որ ինքն է գրել, այսպես այո, շատ կասկած անքով, ասի հա դուք եք գրել, բան ու Հարութն էլ կատարել է մեր Ձախարութը, հա, ու ինձ շատ հետաքրքրեց այդ հարցը, ասեցի, իսկ ում է նվիրվել այդ երգը, մնացածը կարծում եմ մաեստրոն կշարունակի, այս հարցի վերնագիրը դնենք մի երգի պատմություն, հա, որովհետև յուրաքանչյուր Նարինե անունով աղջիկ այս երգը լսելուց երգը վերագրել է իրեն, եւ յուրաքանչյուր տղա, որը սիրել է Նարինե անունով աղջիկը, այդ երգը հաստատ նվիրել է այդ աղջկան։ Մի փոքր շեղվեմ, ես ընդհանրապես երգը ստեղծելիս ես ձգտում եմ, որ 10 լսողից 6-ին հարազատ լինի, ոչ թե միայն խիստ անձնական ինչ-որ մեկի, դա էլ կարելի է, բայց գալով երգին ու բնականաբար ասենք երգի բարերի մեջ, տեքստի մեջ այդպիսի մտքեր են, որ կարծում եմ յուրաքանչյուր տղա կուզենար ասել Նարինեին։ Այնուամենայնիվ, վերադառնալով, պետք է Նարինե երգին, պետք է հետ գնամ մինչև 1974 թվականը։ Օ, այդ մեր թվարկությունից առաջ է արդեն։ Այո, այդ քրիստոնեցից առաջ։ Եվ մեր աշխատանքային վայրի ընկերներից մեկը մի քանի օրով գնացինք իրենց տուն, և հետո առաջարկեց, որ իր քույրը նվագի, դաշնամուրի վրա նվագի, սիրովի, մանավանդ ես շատ եմ սիրում, ու դասական գործեր են նվագում, ու հետո մի երաժշտություն նվագեց, դա ֆրանսիական ապավշե լիսիա, այդ երաժշտությունը, ու ինձ որևէ տեղ տարավ այդ երաժշտությունը, ու ես խնդրեցի աղջկան, որ չդադարեցնի նվագելը, ու գրեցի այդ հետագայում ապագայի Նարինե երգի երրորդ կայրակարը։ Ահա։ Մի երկար ծառուղի աննկատ մեղմանձրև, տերևների հարաջ երկուսից ոտքի տակ, կաթիլներն անձրևի դեռ ետին չհասած, գտնում էին իրար իմը քո ծյուրտի տակ։ Ասի արդեն բավարար է, ասի աչի ջան անունդ ինչ է, ասես Նարինե, դա իթե սա հանգարդ երգ դառնա, ուրեմն կկոչվի Նարինե ու կնվիրեմ քեզ։ Հետագայում գրվեցին ևս երկու քայրակներ, ստեղծվեց, սա մնաց երրորդը, ու ընդեղ ավելանում է Նարինե, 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 իմ քրկուշ, իմ միակ, Նարինե։ Մի երկար ծառուղի անկար մեղմանձրև, տերևների հարաջ երկուսիս ոտքի տակ, կաթիլներն անձևի դեռ գետնի
չէ ասաց, գտնում է հին իրա, իմ ու քո շուրթի տակ, կատիլ է լանձևի, դեր գետնի չէ ասաց, գտնում է հին իրա, իմ ու քո շուրթի տակ, Narine այսպեսի մի հարց է հետարքիր, դուք չգիտեմ, երևի 100-ին մոտեցել, եթե չի մոտեցել ձեր երգերը, կարծում եմ կմոտենա, եթե չի մոտեցել, բայց ձեզ ամենաշատ սիրած ստեղծագործությունը, որին երեխայի նման եք վերաբերվում։ Քանի որ հեռուստատեսողներ միշտ սպասում են ավելի հաճելի և ուրախ, ես մի անեկդոտ կպատմեմ, որ մեկը գնում է ընկերոջ տուն, որը նոր հերոստատությունը գնել։ Ահա։ Ահա, ասում է, ինչ լավ անուն ինչա, ասում է, դե որ առաջինը որոշել եմ հորս անունը դնել։ Այնուամենայնիվ, քանի որ իմ առաջին երգը, որը ձայնագրվել է, այսպես ասած, պետականորեն, որը որ կատարել եմ, ես սիրելի Բելլա Դարպինյանը, անզուգական Բելլան, դու հեռացար քեզ Բորոնակ Չիրինի։ Ուստի ուզած ուզած պետք է, ասեմ, չնայած չէ, ուրիշ ամենաառաջինը երկը դա եղել է 58 թվականին, հետո շարունակվել են, բայց այս երկով ես երակտապարտ եմ։ Այս երկով դուք մուտք եք գործել, այսպես ասաց, ձեր այցեքարտն է, դա եղել է, ես ուրիշ անգամ էլ եմ, ասա, դա դու հեռացար։ Կա անդեղ հիմա ասիմ դժվարանում եմ ասիմ, երեխաների նման են, էլ է, ես մի երեխուն ավել ես վերաբերվում բան, բայց սիրում ես բոլորին ավասում։ Իսկ երբ գրում եք երգերը, այ գրելուս դուք արդեն տեսնում եք, թե ով կարող է կատարել այս գործը։ Նախնական շրջանում այդ մասին չէի մտածում, որովհետև ասեցի առաջի երգը 74 թվականին է բեմ բարձրաց է, որ հետո արդեն 74 թվականից հետո ինչքան երկ, որ ստեղծվել են, անպայման նկատի եմ ունեցել կատարող է, որովհետև սա գիտեք ինչ այս երկի ստեղծումը կարելի է համատել սպորտի մեջ էստաֆետա այո։ Հետո վերցնում է գործի կավարողը, հետո նվագախումբը, հետո ձայնագրությունը, այդ հին գողակում ստեղծում է իվերջա երկը, եթե դրանցից մեկն ու մեկը կաղի, մեկն ու մեկը վազի չեն հաղթելու, կաղը չի ստացվում երկը, բնական կատարողի ներաշխարի հետ համահունչ լինի, համակնի, նա կարողանա դա բացա հայտել։ Դուք շատ ճիշտ ընտրություններ եք կատարում, որովհետև հիմնականում ձեր բոլոր երգերը հիթ են դառնում։ Դե հիմա միջև ասենք Ամերիկա մեկնելու ես գիտեմ, որ Ռոբեր Մարտիրոսյանը ասեղնագործել է այդ երկը, տեղչի տղել, իրա կոպիտ ասեց, իրա վրա է կարվել էլ է, համ ասենք մի ուրիչ երկ ունեմ, Մայրս լիներ, որը Ֆլորա Մարտիրոսյանը է, իմ միջերոց ես այստեղ ունեմ, թաքցրել է, Վլորա Մարտիրոսյանն է, դա ինկերն է Շահեն Մելքոնյանը, որը հիմա բնակվում է Լոս Անջելեսում, նա հնչյունային ռեժիսորն է եղել, օրինակ ասեմ, ես երկը օրինակի համար, նաև ասեմ, որ այս երկը նվագակցել է Կարուն, հրճակավոր, Կարու
Հիմա այս երկը ես երկու ամիս մեն Ֆլորայի հետ պարապել ենք։ Այնուհետև 15 օր շարունակ Ֆլորան, Կարոն, Գրիշը մեզուն էին գալիս, եւ 15 օր շարունակ այդ երկը նվագում էինք սկսած շնչառությունից։ Եվ ի վերջո, որից հետո նոր ձանագրությունը գնաց եւ կարծում հաջողված է։ Այդ երկը մայրս լիներ, երկը նույնպես մտնում է իմ լավագույն երևի։ Այո, դուք աշխատել եք հիմնականում 3 դասականների հետ, հա՞, Չարենց։ Չէ, 3, Սիլվա Կապուտիկյան։ Սիլվա Կապուտիկյան, Չարենց։ Սիլվա Կապուտիկյան, Հովանես Շիրազ, Չարենց, Սևակ, Համոսահյան, Վահան Տերյան, Ավետիք Իսահակյան։ Հիմա վախենում եմ, որ մոռանամ, էդուկացիան ինչի մոռացա։ Նորերից է շատ կային, բարեկամ Կորյուն Առաքելյանը նույնպես իր բանաստեղծության վրա մայրական թեմայով եմ, մայրս դուրս բացել։ Ինձ համար ամենադժվար թեման մայրական թեման է, և 6-ը երկ ունեմ, և մեկը մեկից տարբեր է։ Ու բայց դուք արդեն մայրապաշտ եք, ես գիտեմ, որ դուք շատ կնամեծար եք։ Աստու պետք է մեծ արես, հետո կայդը տրվել չէ։ Չէ, բայց հայրենիկը ավելին։ Հիպա հայրենիկը թե կինը։ Չէ, հայրենիկը հետո կինը։ Ուր հայրենիկ չունլս հետ կինը ինչ կլինի։ Այ, եթե չեմ ուզում ասեմ ձեր թշնամիների մասին, որտեղ կարծում եմ, որ թշնամիներ չունեք, բայց ձեր բնավորության որ գիծը կնվիրեիք ձեր թշնամուն։ Գիտեք ինչ, մի հետաքրքիր բան ասեմ, մի շատ հարգարժան անձնավորություն մի անգամ մի բան ասեց, բոլոր մարդկանց մոտ ոգի գոյություն է, մի մասը չար ոգիներ են, մի մասը բարի ոգի է, եվ այդ չար ոգին, եվ այդ բարի ոգին գոյատևելու համար ծնունդի կարիք ունեն։ Ուստի այդ չար ոգի ունեցող մարդը պետք է չարություն անի, իսկ այն մարդը, ում բարի ոգին է, նա պետք է բարություն անի։ Եթե այդ մարդուն չարություն են անում բարի ոգին, դարձալ չի կարողանում չարության պատասխանել։ Հիմա բոլորս ենք խոսում մեր մասին, որ չարը տիրում է աշխարհը, խեղդում է։ Այս վերջերս էլ մի փոքր բան էի գրել, որ բարություն առա չարուն, միգուցե հասկանա ու ինքը չարություն չանի։ Եթե չհասկանա, գոնե ես բարին չփչանա, նորից շարունակի իրան գործը։ Ես երևի ուրեմն հակիչ լինելու համար ես կուզենայի այդ բարությունը, էլի, իսկ դա նախ եվ առաջ գալիս է հավատացյալ լինելու։ Դուք նաև շատ լավ կարդում եք, այսինքն ոչ հատուկ բանաստեղծին եք կարդում, դուք կարդում եք բանաստեղծությունը զգալով, այսինքն ասմունքի ոճով։ Դա էլ է հետաքրքիր, եթե նույնիսկ մի բան այդ ձեր երեկվա կարդացած ինչ-որ… Հիմա էլի մի… Բան հիշեցի, անեկդոտատիպ չի, որ ինչ-որ գյուղերից մեկում դպրոցում մի ծույլ աշակերտի դասատուն ասում է, կարթա, որդ պես էշմի լինի։ Հետո սա գնում է, որը պատում է, հայրը գալիս է, ինչ ես ասել, ասում է, ես ասել եմ կարթա, որդ պես, ստորակետ, էշմի լինի։ Միստեր ասել կարթա, ստորակետ, որդ պես էշմի լինի, որը մի ստորակետը ասում է, բնականաբար ասենք թե, օրինակ, երկոր առաջ իմ հրաշալի ընկեր ունեմ, որը հրաշալի ասմունքում է, Արսեն Ղազարյանը, որը ինձ դիմեց երկի վերածել Համոսահյանի դառնամ բանաստեղծությունը։ Մեր որ հանդիպել ենք, ասում եմ, ընդեղ ուրեմ առաջի տողեր այսպես է, Հայաստան ասեմ, շիկնեմ ամոթից, հրճվանքից հալվեմ և արդյունք դառնամ։ Ասում եմ, Արսեն ջան, Հայաստան ասեմ, գրածա ստորակետա դրած, չիկտեմ ամոթից, ստորակետա թե բութա, սկսեցինք մտացել, ստորակետը ուրիշի մաստունի, բութը ուրիշի մաստունի միսը, ասել կուզեմ, որ հատկապես բանաստեղծության մեջ պոեզիայում ինձ համար կետադրական նշանները բացառիկ նշանակությունները, այստեղ պետք է նաև անդրադառնամ Պարու Սևակին, միջակետը մի հսկայական նշանակություն ունի։
երկի մեջ պետք է արտահայտել այդ ամեն ինչը, ստորակետ նա, միջակետ նա, վերջակետ նա, տողիս-տողիս տարածություն է մնում, տրամադրություն, երկը ունի, երկը կենդանի օրգանիզմ է, ունենալով է տրամաբանությունը, տրամադրությունը, ներաշխարը, ջերմաստիճանը, շնչառությունը, սա էր ընդարձակ, թե մայր, դոք մի օր կարելի ես դրոցել է։ Գալի ուրեմն ասենք իմ դրդրուս, մի անգամից ասեմ, ես որ գերազանց եմ ավարտել դպրոցի և իմ երկու ուսուցիչները վիճում էին հայոց լեզվի և գրականությանը և մաթեմատիկայի, թե ես որը պետք է շարունակեմ, գնամ բանաստիրական, թե պոլիտեխնիկ, ես նախանդրեցի պոլիտեխնիկա, բայց մնաց բանաստեղծությունը իմ սիրուհին, ինչեր վերջ։ Երա, մաթեմատիկ այդ ամուս։ Բանաստեղծում նամուս տազիկ զիկացի հետ ամուսնացա, սիրուհի մնաց բանաստեղծությունը, բայց հիմա երկուսն էլ բանաստեղծությունը, ներկայիս կյանքը։ Եվ ամուսնությունը, և սիրուհին։ Հիմա, այո, և սիրուհին, և կինը նույն անձնավորությունը։ Դուք գիտեք, չէ՞, որ այսօր հաղորդման ընթացքում անակնկալ հյուր եք ունենալու։ Գիտեմ ինչ օհին եք խաղալ։ Ես չի գիտեմ, հյուրը մոտեցել է, այդ տղաներն ասում են, որ հյուրը արդեն այստեղ է, դե շատ-շատ մարդկանց մտածեցի, որ կանչեմ ձեզ հաղորդման հյուր, այս հյուրը, որը շատ պատահական հայտնվեց, ես կարծում եմ, որ համենայն դեպքը ձեզ համար շատ հաճելի կլինի։ Անպայման։ Հիմա կխնդրենք ինքը ներս կգա և մենք կշարունակենք։ Պասկերս պագեմ։ Չգիտե։ Ներկայացնենք հյուրին, հա, բանաստեղ Սկորյուն Արաքելյան։ Ո՞ր չի ճանաչում։ Ո՞ր որ չի ճանաչում, թող ճանաչի, բանաստեղ Սկորյուն։ Ո՞ր չի ճանաչում, թող ճանաչի։ Իսկ Սկորյունի հետ կարող եք շարունակել։ Սկորյունի հետ մենք շատ ուշեր ծանոթացել, բայց դա ոչ մի նշանակությունը, մենք այն տարիքում ենք, որ այդ մեկ արդեն հանդիպումը, հա, մեկ, թե մեր փորձառությունը մեր կյանքին, մեկ հանդիպումն արդեն հասկացանք, որ մենք նույն, այսպես ասած, նույն երամից ենք, էլի, նույն կտորից ենք։ Եվ Գորյունը այդ պատրաստում էր նոր գրքից, նոր հանդեսին, և մտածեցինք, որ այդ բանաստեղծությունից մեկը երգի վերածել, և միասին ընտրեցինք, հրաշք լիներ մայրս հանկարծ տանոս դուրը բացել, մի արտակարգ հետաքրքիր, և որպես բանաստեղծություն, և որպես ներաշխարհով երգությամբ, և դա երգի վերածեցինք, որը ձայնագրվել է անցած տարի, կա Facebook-ում կա ասենք, բայց հարկադրաբար պետք է դառնա դա նաև, հարկադրաբար ունենա իր տեսահոլովակը, որպեսի հեռուստատեսներով հաղորդի։ Իսկ ով է երգում, ով է կատարում։ Երգը կատարում մի շատ հետագրքի երիտասարդ տղայ է, Կարեն Մշեցին, այնքան սիրուն է երգում, այնքան լավ է երգում, ու ճիշտ այդեղ պետք է իսկապես դրսևորել մեծ զգացմունքայինությունը, ամբողջ սերը մայրակ մոր հանդեպ էր, երբ որ բանաստեղծությունը ասում է, հրաշք լիներ մայրս հանկարծ տանս դուրը բացեր, անմեկների սուրբ հարության հրաշք նիրոք լիներ, որտեղ մարդիկ չեն ասկամ, ինչպես է հարություն առել, Հիսուս Քրիստոս, ինչպես է հարություն առել, հիմա էստեղ էլ ուրեմն հանկարծ մայրը ներս է մտնում ու դա նաև ապացուցում է, որ իրոք հարություն կա, ու հետո մայրս մտնեն լույսը բացվեր, մորս բարի լույսով, եվ այլն, ամեն ինչ մերին, առանց մորին։ Այսենց ես օգտվելով առիթից, որ առաջ անգամ եմ ձեր հաղորդմանը և առանձնահատուկ տենց վերաբերմունք էլ ունեմ ձեր նկատմամբ որպես լրագրողի և որպես կնոջ, ես ուզում եմ այս գեղեցիկ իմ գիրքը մայրիմ, նվիրեմ ձեզ, որպեսզի իմ զգացումները, որ
բնության մոր մասին։ Շնորհակալություն, պարոն Առաքելյան։ Դուք ունենաք ձեր կողքը։ Սա իմ երկրորդ նվերը։ Սա էլ իմ առաջին նվերը։ Ես այսօր նվերներով ունեմ։ Էլի մայրական թեմա։ Այ այսօր հետաքրքիր է, չենք իրան համընկավ։ Պաստորեն նկարիչները նկարում են Մասի Սար եւ Կանանց։ Ես չգիտեմ ուրիշ այլ ազգի բանաստեղծների, որոնք կարողանան այդպես մեծարեն իրենց մորը։ Ես հենց որ նայում եմ մեր բանաստեղծական, այսպես ասած, ռահվիրաններին, այդպիսի բանաստեղ չունենք, որ մոր մասին բանաստեղծություն կամ երգ չծնի, չէ՞։ Այ դա ինչ է կարծում, ինչ որ գենետիկական կոդ է դրած մեր, այսպես ասած, տղամարդկանց որդիների մեջ, որոնք ովքեր ստեղծագործելու շնոր ունեն, պետք անպայման մորը մեծարեն։ Ինչից է գալի, որտեղից է գալիս։ Ես կարծում եմ, որ ոչ միայն տղամարդկանց մեջ այդ կոդը դրված, այլ ընդհանրապես մարդկության մեջ է դրված եւ բնության մեջ է դրված, որտեղ Չէ, բայց մեր ազգին դա շատ ավելի բնորոշ է։ Ես ուրիշ ազգերի մեջ չեմ տեսել, որ այդքան մայրասեր, մայրապաշտ։ Մենք ավելի բնապաշտ ենք, մենք ավելի մեր հողը սիրող ենք, ավելի մեր մայրերին պաշտող ենք, ավանդույթները պաշտող ենք, իսկ այն ազգը, այն ժողովուրդը, որոնք որ այդ ականիշները ունեն, նրանք չեն կարող չտեսնել, որ ամեն ինչի հիմքում դրված է մայրը, որովհետև այդ մայրը, այդպես ասած, ոչ միայն իմ մայրն է, ձեր մայրն է, բոլորիս մայրն է, այլ ինքը հենց մայր բնությունն է, մայր աշխարհն է, որովհետև ես ինձ բանաստեղծության մեջ էլ էսի բան եմ ցուցանդրում, ասում եմ, ես քեզնից շատ շնորհակալ եմ, որովհետև դու ստեղծեցիր մորը, ես ամեն ինչի սկիզբը դու դրեցիր, և ինչ լավ է, որ այդ սկիզբը շարունակվում է, որովհետև մայր չկա, ուրեմն այդ շարունակությունը կանգնում է, և վերջին հաշվով դրա մեջ էգոիստական բան էլ կա, երբ որ մենք մեծերին ենք գովերգում, մեր ծնողներին ենք գովերգում, մեր մայրերին, որովհետև մենք նրանց շարունակությունն ենք, այսինքն ինչպիսին դրանք են, բնականաբար այդպիսին պետք է լինենք մենք, և մենք ինչ լավ է, որ մեր մայրերը, մեր ծնողները իրենք այն բարձության վրա են, ունեն այն մարդկային հատկանիշները, որոնցով մենք շարունակում ենք հպարտանալ, շարունակում ենք զարգանալ, շարունակում ենք նրանց գործը շարունակել, և այս մայրության մեջ է, որ ամբողջ շարունակությունը մենք կարողանում ենք տեսնել։ Երևի տիեզերքի իմաստը։ Եթե դուք ես մի բան կավելացնեմ, իհարկե, եւ անկեղծորեն խոստովանում եմ, այս պահին մտածես իրականը, լսեք, ես գիտանքի ընթացքում շատ եմ հանդիպել, ասենք, ուրիշ ազգերի, մայրերի և երեխաների հարաբերությունը, ես հիմա մտածեցի ու հասկացա, որ ոչ մի ազգի մայր այնպես չի սիրում իր երեխային, ոնց որ մեր հայր մայրն է սիրում, ու հենց դա էլ, որ մայրը այդպես ուզգին է սիրում իր երեխային, երեխան ուզում է անպայման ինչ-որ վերադառնալ, ես դրա մեջ ինչ-որ մի իմաստ կմնա, ինչ-որ ասես իմ ընկեր Կորյունը, դրի համաձայնեմ, ավելին ասեմ, իմ բացառիկ միակ ընկերը եղել է մայրս, որին ես վստահել եմ ամենավերջին գաղտնիքներս, միակ մարդը, որին ես 100% եմ եղել իմ մայրը, և գալով մայրական մայրապաշտությանը, ես հենց Կորյունին ինչքան սիրում, դա կեսը միայն մայրապաշտության համար։ Ձեր կյանքի ամենահիշարժան և հետաքրքիր կանգառը, որ ունեցել եք։
Ես երևի կանգարը դա երբ որ ես ծանոթացանք, հանդիպեցինք, սիրարվեցինք Գայանե Դավթյան հետ եւ մենք ստեղծեցինք մեր ընտանիքը։ Ինձ թվում է դա իմ կյանքի մեծագույն կանգառն է, երբ որ մենք երկուսով միասին մեր երեխաների Թադևոսի եւ Սասունու հետ մեր ընտանիքը առաջ ենք տանել, արդեն ոչ թե կանգառը, այլ առաջ գնացել։ Կանգեք առաջ շարունակելու պայմանը։ Այո։ Ինձ համար էլ ես լրիվ համաձայն եմ, կիսում եմ այդ կարծիքը, եւ պետք է կիսենք, որովհետեւ մենք բոլորս էլ իրոք այդպես ենք մտածում։ Ինձ համար գիտեք, որ ներ ամենահետաքրքիր կանգառը, երբ որ ես առաջի անգամ թոթովախոս, կարողանոր քայլով եւ այլ եւալը կանգնեցի մի տեղ, որտեղ ես ճանաչեցի մայրիկիս, որ նա է իմ մայրը։ Այդ ինձ համար շատ կարևոր կանգառ է եւ ես միշտ այդ կանգառում եմ։ Ես միշտ ինձ համարում եմ այդ կանգառում կանգնած եւ միշտ անկախ նրանից, թե քանի տարի է, որ չկա մայրս, հայրս չկա եւ այլն, բայց նրանք իմ կանգառում են, որտեղ ես կամ։ Երբ որ այդ կանգառը չլինի, ես մի բանասերության մեջ ասում եմ, ես կյանքից էլ կյանքին չեմ վախում մահից եւ այլն, բայց ես հանկա վախենում եմ, որ ես հանկարծ ինձ հետ որ նոման բան պատահի, իմ մեջ մեռնի, իմ մեջ ապրող խիղճ մայրս, այդ մայրս իմ մեջ կմեռնի, որ ես չլինեմ, չէ՞։ Այ դրա համար նաեւ այդ մեզ տրամադրում է, որ մենք իչ Սասուն Պասկևիչյանը, բոլորս դուք առավելևս գեղեցկու հիմնեց երկար ապրենք, որպեսզի մեր մեջ միշտ կարողանանք երկար պահել մեր ծնողների։ Այո, այո։ Ես ձեզ երկուսի ցանկանում եմ, որ ձեր ստեղծագործությունները այնքան համահունչ, այնքան արժեքավոր լինեն եւ դուք մի շարունակել ձեր հանդիպման օրվանից շարունակեք շատ ու շատ երգեր եւ բանաստեղծություններ եւ երգեր գրեք, որ դա զատվի եւ սրբագործի մեր հայ երկարվեստը։ Շատ շնորհակալություն, շատ զգացված եմ եւ հրավերի համար եւ այս հոյակապ հանդիպան համար։ Արդ չնայած դուք չեք ասել, թե ով է ներկայանելու, ու ես մտածում եմ, թե այսպես ով պետք է լինի, որի հետ մենք կարողանանք ջերմ շարունակել։ Չի վարգանել, ասել լավ գոնե սերը, ասա սերը։ Գենդեր, գենդեր, գորե հայ։ Այդպես։ Եվ շնորհակալություն հայտնենք Արարատ հյուրանոցի այս գեղեցիկ կանգառը մեզ տրամադրելու համար, այս շատրվանի ձայնը եւ ընդհանրապես այս կանաչ բնությունը, որ մեզ շրջապատում է։ Ահա, այսպիսին էր այսօրվա մեր հաղորդման կանգառը։ Իսկ դուք, սիրելիներս, պարզապես սիրեք, պարզապես ներեք։ Մի նեղացեք եւ մի նախանձեք, եւ ձեր սիրտը մի լցրեք չարությամբ, այլ պարզապես ներեք, պարզապես սիրեք եւ պարզապես երգեք։ Նա միշտ լավ տրամադրություն է հաղորդում։ Ստեսություն, ապրեք առողջ եւ երջանիկ։ Walking and when she passes, each one she passes goes ah. When she walks, she's like a samba that swings so cool. Tall and thin and young and lovely, the girl from Ipanema goes walking and when she passes, each one she passes goes ah. She walks, she's like a samba that